Բայց այստեղ ընդհանուր 30 կազմակերպություն է։ Դե արդեն լավ է, այդ նշանակում արդեն կայացավ։ Ամբողջը կայացավ։ Սա կոչվում է բիզնես ակսելերատորի շոկ։ Այսինքն ես ինչ որ ոլորտում ընկերություն ունեմ, կարող եմ գալ նաև ստեղ, նաև տարածք վարձակալներ, Վարձակալել, բայց նաև օգտագործել ամեն ինչ։ Ենթակառուցվածք։ Լաբորատորիաները, Օրինակ PMI Science-ի լաբորատորիաները հասանելի են լինելու։ Բայց այս նույն տարածքում ա, թե կողքն է։ Դերեկան, սա ոնց որ ասած օֆլայն է։ Ինչ որ մի հատ կարողություններ պետք է մի տեղ լինեն, որ կիսեն իրար։ Հակառակ դեպքում, եթե ամեն մեկը իրան կիսանքի, Այդ գաղափարը ստեղ արդեն դրված է։ Ձևադրվում է ենթակայանում, Այս ձեր արտադրությունն է, դուք դիզայն եք արել, Մենք դիզայն ենք արել, մենք արտադրել ենք, սա Եվրոպայի համար, Եվրոպայի ու ԱՊՀ-ի համար տարբերակն է, սա Ամերիկայի համար տարբերակն է։ Իսկ ունեք պայմանագրեր Այո, վաճառքի։ Վաճառքի էլ պիլոտային, սա նոր է, պիլոտային պայմանագիրն է Ամերիկայի հետ, իրանց երրորդ ամենամեծ Այսինքն արտադրությունը ստեղ ամբողջությամբ։ Ստեղ է։ Որտեղ, իսկ որտեղ արտադրամասը։ Արտադրամասը հենց ստեղ է, մենք դեռ քիչ քանակներով ենք արտադրում։ Ստեղ հավաքում ենք։ Շատ շնորհակալություն ձեր ժամանակի համար։ Փորձեմ կարճ ներկայացնել ինչով ենք զբաղվում։ Իրականում Հայաստանում PMI Science-ի գիտահետազոտական կենտրոնը 2018 թվականից։ Մեր գրասենյակը Քեզ էլ ցույց կտամ։ Այդտեղից տեղափոխել Չէ, մեծացել է։ Ինժեներական հատվածը մեծացնում ենք և տեղափոխում ենք այստեղ։ Այս կենտրոնի հիմնական նպատակը ինժեներական ապագա սերնդի տեխնոլոգիաների հետազոտությունն է և հաջորդ սերնդի մեր պրոդուկտների մեջ լինելու են ստանդարտներին համապատասխան աերոզոլի, նյութագիտության և էլեկտրոնիկայի հետազոտման լաբորատորիաներ ու շատ լավ, որ որքան շնորհակալություն պարոն նախարար մեզ այստեղ հյուրընկալելու համար, որովհետև այս հարկը դառնում է գիտական հետազոտությունների հարկ։ Այստեղ է նաև գտնվելու, ոնց հասկանում ենք, այլ գիտական լաբորատորիաները, ինժեներական լաբորատորիաները, որոնք որ ընդհանուր օգտագործման համար են։ Ու երեկ շատ լավ Երեկ մեր այս մատակարարներից մեկի հետ էինք զրուցում, օրինակ մետաղից 3D պրինտերի բան ենք քննարկում, որ այսպիսի բարդության և այսպիսի մանրության բաներ կարողանանք տպել ճշտությամբ ու արագ, այսինքն րոպեների ընթացքում, որպեսզի հենց գաղափարը հասնում է, հենց գաղափարը առաջանում է, միանգամից կարողանանք այդ գաղափարը տեսքավորել, միանգամից կարողանանք մուլտիդիսցիպլինար թիմը հավաքել նյութագետների, քիմիկոսների, ինժեներների, որտեղ որ բազմաթիվ պրոֆիլներ կան, էլեկտրոնիկայի, մեխանիկայի, ծրագրավորման ու արագ այս միջավայրում կարողանանք արագ այս արագությունը Այսինքն ձեր հիմնական գործառույթը այդ ծառայությունները մատուցելն է։ Դուք սեփական հետազոտություններ չեք անում։ Մեր Ուղղակի իրենք ձեր սարքավորումներից օգտվում են։ են։ Այո, այո, մենք թույլ ենք Մենակ սարքավորումն է, թե ուրիշ Նաև մենք ֆինանսավորում ենք և խորհրդատվություն։ Ֆինանսավորում է։ 300-ից ավել գիտահետազոտական ծրագիր է ֆինանսավորվել։ Հասկացա։ Մեր ծրագրերը այս պահին պոլիտեխնիկական համալսարանի հետ ավելի շատ ինֆրաստրուկտուրայի զարգացմանն է։ Մենք բարեկարգել ենք շուրջ 8000 քառակուսի մետր տարածք, որպեսզի ուսանողները իրենց համալսարանական տարածքում զգան բան, ստեղծել են գիտական այգի, որ իրենք իրենց նաև ժամանց անցկացնեն այնտեղ և այգին բաց լինելու քաղաքացիների համար նույնպես։